Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության, ազգային ժողովի կանոնակարգ եւ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքների համաձայն վճռապետ դատարանի դատավորների թափուր պաշտոնը համալրման իրականացվում է հատուկ ընդհանրակարգով։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 133-րդ հոդվածի 10-րդ մասի համաձայն քվեարկության արդյունքում վարչագույն դատական խորհուրդը կազմում է և հաստատում է վճռապետ դատարանի դատավոր նշանակվելու համար առաջխաղացման ենթակա 3 դատավորների թեկնածուների ցանկը և նրանց թեկնածությունները նրանց անձնական գործերի, իսկ թեկնածուների դատավոր չլինելու դեպքում նրանց կողմից ներկայացված և դրանց ստուգման արդյունքում ձեռք բերված փաստաթղթերի հետ ներկայացում է ազգային ժողով վճռապետ դատարանի դատավորի լիազորությունների ժամկետը լրանալու օրվանից 10-օրյա ժամկետում, իսկ այլ հիմքով պաշտոնը թափուր մնալու դեպքում 1-ամսյա ժամկետում, որը և կատարվել է։ Վարչագույն դատական խորհուրդը ընտրել է 3 թեկնածուներ, դրանք են Սյունիքի մարզի Առաջին Ատյանի դատարանի նախագահ Սամվել Գրիգորյանը, որը այսօր առավոտյան դրությամբ դիմել է Վարչագույն դատական խորհրդի նախագահին, տեղեկացնելով, որ այլևս չի ցանկանում, որ իր թեկնածությունը քննարկվի և քվեարկվի, և չի հավակնում ստանձնել այդ պաշտոնը։ Առավոտյան անձամբ զրուցել եմ Սյունիքի մարզի Առաջին Ատյանի դատարանի դատավոր Սամվել Գրիգորյանի հետ պարզաբանում ստանալու համար իր այն հիմնավորումները, որով որ վերջինս չի հավակնում։ Պարոն Գրիգորյանը ինձ պարզաբանեց և բացատրեց, որ հետ պատերազմյան շրջանում, հաշվի առնելով Սյունիքի մարզի Առաջին Ատյանի դատարանի ծանր վիճակը, որ անհրաժեշտ է այսօր քան երբևէ անհրաժեշտ է համակարգել դատարանի աշխատանքը և ապահովել Սյունիքի մարզի դատարանի բնականոն աշխատանքները, այդ իսկ պատճառով վերջինս չի հավակնում ստանձնել վճռապետ դատարանի դատավորի թափուր պաշտոնը և խնդրել է իրեն վերաբերյալ քննարկում և քվեարկում չկազմակերպել։ Գտնում եմ, որ այս պայմաններում Սամվել Գրիգորյանի կենսագրական տվյալները ներկայացնելու որևէ անհրաժեշտություն չկա։ Վերջ։ Սամվել Գրիգորյանի պահով, այո։